Վազգեն Մանուկյան Ստահակը, ով ժողովրդին վախեցնում էր գազազած ամբոխով, Գյումրիում շան նման վախեցավ մեքենայից դուրս գալ։ Նա իր թայֆայով պետք է նույն վերաբերմունքին արժանանա երկրի ցանկացած վայրում, ժողովրդի կողմից քաղաքական եւ դաստիարակչական ապտակ պիտի ստանա։ Հրապարակում ինքն ու իր կույտը հայտարարում էին, որ հրաժարականը համաժողովրդական պահանջ է։ Այսօր ժողովուրդը սրան հասկացրեց, որ սրանք ստախոս շարլատաններ են։ Այսօր առերեսվելով իրականությանը սրանք պիտի հավաքեն հրապարակի իրենց յուրտը եւ ականջները կախ հեռանան ասպարեզից։ Այս զառամյալ քաղաքական թափառաշրջիկը, որը վախից դուրս չէր գալիս մեքենայից գյումրեցիների հետ հանդիպելու, նրանց անվանել է բոմժ։ Գյումրեցին թքեց երեսիդ քեզ անվանելով դավաճան։ Գյումրեցին ապտակեց քեզ եւ վանկարկեց Նիկոլ վարչապետ։ Գյումրեցին ստիպեց, որ լցնես տակդ։ Գյումրեցին ասաց, որ ինքն է որոշում իր ճակատագիրը։ Գյումրեցին ստիպեց, որ դու մտածես, այ խամաճիկ։ Գյումրեցին արտահայտեց ժողովրդի կարծիքը։ Թասիբ ունենայիր, հետ կվերադառնայիր։ Գյումրեցիք, ղուրբան ձեզ։ Այսպես բոլոր վայրերում։ Facebook-յան իր էջում գրում է Լյովա Եղիազարյանը։ Այդ դիշով կա Վազգեն Մանուկյան։ Բոմժը դու ես եւ քո քաղաքական տերերը, այ ողորմելի աչկարիկ։ Այդ շուրիկի ակնոցներդ փոխի, կտեսնես 20 տարի փող բաժանողներն ովքեր են եղել։ Եվ մինչ օրս այդ փող բաժանողների փողերը վերցնող իրական բոմժերն ովքեր են, այդ ճորթած բերան։ Կյանքներումդ այնքան ազնիվ եւ հայրենասեր մարդ չեք տեսել, որ այսօր էլ տեսնելիս աչքներիդ բոմժ են երևում։ Դե դուք միշտ բոմժեր եք փնտրել եւ հավաքագրել, որ ձեզ համար փողոց դուրս գան, իսկ հիմա բոլորին ձեր արշինով եք չափում։ Այնքան եք լափել ու դիզել, որ ձեզանից մի խավ ներքև ապրողը ձեր աչքին բոմժ է երևում։ Դուք մեղավոր չեք, մեղավորը Թավիշն է, որ իշխանությունը գլուխներդ ջարդել չի տալիս, որ լեզուներդ հելել պոլերն է սրբում։ Վնգստացեք, հաշված օրեր ա մնացել, ոռնոցներդ մինչև Մոզամբիկ լսելու են, դուք հլը ձեր գլխի գալիքը չգիտեք։ Ժողովուրդը օր-օրի ավելի եւ ավելի գիտակից է դառնում, իշխանությունն էլ օր-օրի ճիշտ կադրեր է ընտրում եւ ամեն օր մի բուռ հող լցնում Թավիշի վրա։ Շուտով Թավիշն ամբողջովին կմնա հողի տակ, իսկ դուք հենց մկան ծակերում էլ ոռնալու եք եւ իրական բոմժ դառնալու։ Կեցցեն գյումրեցիները, կեցցե հայ ժողովրդի այն զանգվածը, ով կարողանում է տարբերել իրական ընդդիմությունն անիրականից։ Իսկ այսօր Հայաստանում ոչ ԲՀԿ-ն, ոչ Դաշնակը, ոչ ՀՀԿ-ն չեն կարող լինել ընդդիմություն, քանզի բոլոր գիտակից հայերին պարզ է, որ նրանց քաղաքական հայացքները խապկանք են եւ նրանց միակ նպատակը սեփական բիզնես շահերն են։ Թալանի պահպանումը եւ ժողովրդին օգտագործել որպես սեփական ծառա։ Ժողովուրդն այլևս ավելի գիտակից է եւ թույլ չի տալու, որ իր ժողովրդավարությունը եւ Հայաստանի անկախությունն իր ձեռքից գողանան։ Եվս մեկ անգամ շնորհակալություն Գյումրիի ազնիվ քաղաքացիներին։ Մենք միասին ամեն ինչ կարող ենք։ Այլևս Թավիշ չի լինելու։ Facebook-ի իր էջում գրում է Հայկ Թորոյանը։ Կարծում եմ պատերազմում մեր զինվորը կամ բանակը չի պարտվել։ Ավելին, մինչև վերջին վարկյանն անգամ կրակել է։ Այդ կապիտուլյացիա բառը հանեք ձեր լեքսիկոնից, եթե չգիտեք այդ բառի իմաստն ու բացատրությունը։ Շատ է խոսվում, որ խաբել են, ասել են հաղթելու ենք եւ այլն։ Ասեմ, այո, այդպես էլ կլիներ, եթե չլինեին դավաճան այն երևույթները, ում պատճառով կնքվեց նման ժամանակավոր հրադադար։ Կարծում եմ ասվել է այնքան, ինչքան պետք է որ ասվեր։ Ասվել է թե թեժ մարտերի, կատաղի մարտերի մասին, թե կորուստների, թե վերականգնումների, թե համառ մարտերի մասին։ Դե կներեք, որ ամեն ինչ չի ասվել, քանի որ այդ ինֆոն մենակ մենք չէինք լսողը։ Այո, մենք կհաղթեինք, ամենայն դեպս գոնե կարող էինք այնպես անել, որ Ալիևն ասեր ստոպ։ Օգնություն չստացանք, այնպես ինչպես պետք էր։ Հրամանատար եւ գեներալ ամեն ինչ արեցին, որ դատարկվեր Արցախը։ Խուճապ տարածվեր, դիրքերը թողնվեր եւ լքվեր, ինչը եւ եղավ։ Գումարած թե քանի պետություն էր աջակցում Ադրբեջանին։ Անընդհատ մի ասեք, թե խաբել են, որ ասել են հաղթելու ենք։
Տենց էլ կլիներ, եթե չլիներ այն ամենը, ինչ պատմում են զինվորները, ազատամարտիկներն ու մնացածը, ով մասնակցել է։ Վերադարձած ձեռք ու ոտք կորցրած մեր տղեկն են անգամ ասում, որ ազերիները շանս չեն ունեցել մեզ հաղթելու, այդպիսի զինտեխնիկա ունենալով հանդերձ։ Կարծում եմ եւ հույսով լինենք, որ կբացահայտվի հավանաբար ինչ-ինչ պատճառներով հիմա չեն կարողանում այնպես խոսել, այնպես տանել գործընթացները, որ շուտ լինի եւ այդժամ կտեսնեք, որ ասվել է այնքան, ինչքան պետք է ասվեր։ Եվ բացարձակ չեմ ասում, թե թերություններ, թերացումներ կամ այս կամ այն չի եղել։ Անգամ ընդդիմություն կոչվածն ասում էր կարող էինք չպարտվել, իսկ վարչապետն ասաց այո, մենք էլ ենք վերլուծել իրավիճակը եւ գիտեինք, որ կարող էինք չպարտվել։ Սա ինչ է նշանակում, որ ուղղակի հանձնվելը կլիներ իսկական դավաճանություն եւ այդ դեպքում ժողովուրդն իրոք լուրջ մեղադրանքներ կհնչեցներ։ Բանակը մեր անպարտելի է, եթե չխանգարեն թիկունքից, մեր զինվորների ոգին եւ արիությունը չունի ոչ մի երկրի զինվոր եւ սա ուղղակի բառեր չեն, որ ասում եմ, անգամ օտարերկրյա ռազմագետներն էին ապշել, թե ինչ են արել տղերքը ռազմի դաշտում։ Թիկունքը պիտի ամուր լինի մեր բանակի, որ Աստված չանի նոր կռվի դեպքում վստահ լինեն, որ ամուր կանգնած է ժողովուրդն իրենց թիկունքին եւ նրանք կանեն անհնարինը։ Հոգիներին հանգստություն, ով հերոսաբար ընկավ, ուժ եւ ամրություն նրանց, ով մինչ այս պահը կանգնած է եղել հայոց դիրքերում։ Ասում են, ավարտվել է ճակատամարտը, բայց ոչ պատերազմը։ Համամիտ եմ։ Արագ կայունացում, հանգստություն եւ հզորացում է պետք մեր երկրին։ Երբեք ոչ մի պատերազմող ժողովուրդ ապահովված չի եղել անհաջողությունից։ Վերջնական հաղթանակներ են տանում այն ժողովուրդները, ովքեր կարողանում են ժամանակավոր անհաջողություններից դասեր առնել եւ համախմբված հետևողականորեն շարունակել պայքարը։ Վազգեն Սարգսյան, Մոնա Աֆրիկյանի Facebook-յան գրառումներից։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների հունվարի 11-ին շուրջ 4 ժամ տևած հանդիպումից հետո պարզ դարձավ, որ նախատեսվում է Հայաստան-Ադրբեջան հաղորդակցության ուղիների վերագործարկում, որը Երևանի համար դեպի Ռուսաստան եւ Իրան ճանապարհ կբացի։ Իր խոսքում Ռուսաստանի նախագահը նշեց, թե տեղի է ունենալու տնտեսական, առևտրային եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակում, սահմանների բացում, որով պետք է զբաղվեն Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետները։ Եթե այս պայմանավորվածությունները կյանքի կոչվեն, Հայաստանը կկարողանա Ադրբեջանի տարածքով երկաթուղային եւ ավտոճանապարհային կապ հաստատել Ռուսաստանի եւ Իրանի հետ, իսկ Ադրբեջանը Հայաստանի տարածքով Նախիջևանի եւ Թուրքիայի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսելով ճանապարհների ապաշրջափակման մասին ասել է, թե տրանսպորտային հաղորդակցության ապաշրջափակումը կարող է ելակետ դառնալ մեր տարածաշրջանում ոչ միայն տնտեսական իրավիճակի, այլև տնտեսական զարգացման ամբողջ տրամաբանության փոփոխության համար։ Իշխող Իմ քայլը խմբակցության падգամավոր տնտեսագետ Գևորգ Պապոյանը կարծում է, դեռ վաղ է տնտեսական ակնկալիքներից խոսել, քանի որ հստակեցումները շատ չեն։ Միաժամանակ սակայն ասում է, որ ճանապարհների բացումը տնտեսությունը զարգացնելու լայն հնարավորություններ է տալիս։ Պապոյանի խոսքով, եթե անգամ տուժողներ լինեն, նրանց թիվն ավելի փոքր կլինի, քան այն մարդկանց թիվը, որոնք կկարողանան ավելի մատչելի գնով մթերք ձեռք բերել։ Նա նաև կարծում է, որ պետք է քաղաքացիների հետ աշխատանք տանել եւ բացատրել, թե որ արտադրանքն ավելի պահանջարկ կունի եւ օգնել, որ շեշտը հենց դրա վրա դրվի։ Մինչ վարչապետն ու նրա թիմը լավատեսորեն կարծում են, թե հաղորդակցության ուղիների ապաշրջափակումը տնտեսական զարգացման համար լավ ազդակ է, տնտեսագետ Սուրեն Պարսյանը նշում է, որ վտանգներն ավելի շատ են, քան հնարավորությունները։ Պարսյանը նշում է, եթե Ադրբեջանն ու Թուրքիան տնտեսական շրջափակումը վերացնում են, ունենալով քաղաքական նպատակներ, ինչն ակնհայտ է նրանց այն հայտարարություններից, թե Հայաստանն իրենց պատմական հայրենիքն է, չկան երաշխիքներ, որ Բաքուն եւ Անկարան իրենց տնտեսական հնարավորությունները չեն ուղղի այս նպատակի իրագործմանը։ Տնտեսագետը մտավախություն ունի, որ մենք կարող ենք կորցնել մեր տնտեսական անվտանգության կարևոր մասը՝ գյուղատնտեսությունը։ Ըստ Պարսյանի, գյուղ ոլորտին հասցված վնասն իր հերթին կնպաստի արտագաղթին։ Տնտեսագետը նշում է, որ այստեղ խնդիր է առաջանում նաև ներկրվող ապրանքների նկատմամբ վերահսկում իրականացնելու հետ կապված։
Հավելենք, որ մինչև մարտի 1-ը Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետերը պետք է ներկայացնեն Հայաստանն ու Ադրբեջանը կապող երկաթուղային եւ ավտոճանապարհային ուղիների գործարկման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների վերականգնման կամ կառուցման ժամանակացույցը։